Ապրիլի 21-ի վաղ առավոտյան պաշտոնական Վատիկանից տարածվեց լուրը, որ վախճանվել է Հռոմի սրբազան քահանայապետ Ֆրանցիսկոս Պապը։ Կաթոլիկ աշխարհի հովվապետը հանգչել է Վատիկանում գտնվող իր կեցավայրում կյանքի 89-րդ տարում։ Վերջին ամիսներին Ֆրանցիսկոս Պապը վատառողջ էր։ Շուրջ 1.5 ամիս բուժվել էր հիվանդանոցում երկկողմանի ծանր թոքաբորբի պատճառով։ Ֆրանցիսկոս քահանայապետը Պապ էր ընտրվել 2013 թվականին Բենեդիկտոս 16-րդ Պապի հրաժարականից հետո։ Նա Հռոմի կաթոլիկ եկեղեցու 266-րդ Պապն էր, առաջինը ճիզվիտների միաբանությունից, նաև առաջին Պապն էր Լատինական Ամերիկայից եւ առաջին ոչ եվրոպացի Պապը վերջին 1000 տարում։ Օծվելիս ընտրել էր Ֆրանցիսկոս անունը ի պատիվ կաթոլիկ եկեղեցու մեծագույն սրբի եւ միաբանության հիմնադիր Ֆրանցիսկոս Ասիզացու։ Նա առաջին Պապն էր, որ կրել է այդ անունը։ 9 տարի առաջ այս օրերին Ֆրանցիսկոս քահանայապետը Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսի հրավերով այցելել էր Հայաստան։ Հովհաննես Պողոս II Պապից հետո մեր երկիր այցելած Հռոմի երկրորդ գահակալն էր։ Երջանկահիշատակ Պոնտիֆիկոսը մի քանի օր է անցկացրել Հայոց քրիստոնեության օրրանում, Սուրբ Էջմիածնում, այցելել է այլ սրբավայրեր, աղոթել հայոց եկեղեցիներում։ Հերմինե Հակոբյան, Եկեղեցական կյանք։